Բարին, դուք Slime Երևանալիքում եք եւ այսօր ես ձեզ հետ փորձարկելու եմ այսօր դա մեր երկրորդ նաբորը, որը մենք ասենք պետք է պատրաստենք slime եւ մեր առաջին նաբորը շատ անհաջող եղավ եւ եկեք տեսնենք թե ինչ ստացանք մենք նախորդ նաբորից։ Դե ինչ տեսնում եք, ես ձեզ խորհուրդ չեմ տա այդ նաբորը, քանի որ այնտեղից ձեզ հաստատ slime չի ստացվի։ Եվ հիմա եկեք բացենք այսպիսի գեղեցիկ նաբոր։ Դե ինչ, գնացինք։ Մեր նաբորը բաղկացած էր այսպիսի փոքրիկ տուփից, եւ հիմա եկեք տեսնենք նրա պարունակությունը։ Դե ինչ, մեր նաբորում կար այսպիսի փոշի, բլոկեր, փայլեր, կանաչ գույնի եւ այսպիսի փոքրիկ խաղալիք։ Մեր ինստրուկցիայի առաջին կետով մենք պետք է խառնենք իրար հետ ջուրը, այս փոշին եւ գլիցերը, այսինքն բլոկերը։ Եվ եկեք արդեն սկսենք։ Դե ինչ լցնում ենք փայլերը։ Եվ հիմա պետք է լցնենք ջուրը։ Դե ինչ, ես լցրեցի ջուրը, հիմա փակում ենք սա եւ լավ խառնում։ Դե ինչ, ես խառնեցի սա եւ ըստ ինստրուկցիայի մենք պետք է սպասենք 5 րոպե, որպեսզի slime-ը պնդանա։